Այս գյուղը ունեցել է 3000 տարվա պատմություն։ Իմ խոսքերի ապացույցը մեր մեծամոր թանգարանը, չգիտեմ տեղը գիտեք թե չէ։ Տարբեր ազգեր ապրել են, բայց ասենց անտերություն մենք չենք տեսել։ Մենակ ընտրությունների առաջ, մի քանի ամիս առաջ ասում են, որ մենք կանենք։ Ասում են ընտրություններ արդեն մոռանում են ամեն ինչ։ Դրա համար էլ այսօրն ենք բան։ Մեր գյուղը չկա, մենք անտեսված ենք։ Մի հատ մանկապարտեզ են սարքել, երեխեքին ռեզինի սապոկ են հագցնում, որ տանեն մանկապարտեզ։ Ամեն դեպքում շատ վատ վիճակ է մեր ճանապարհների վիճակը, շատ վատ։ Ջուրը որ գալիս է ցեխ, չգիտեմ, այն մի անգամ վարչապետն ասեց, էլի գյուղացին պետք է ռեզինից սապոկ հագնի, նոր քայլելով գնա իր տունը։ Այս ճանապարհը չկա ինքից։ Եթե մի հատ ասֆալտի կտոր կացնեք, ուրեմն էդի կոմունիստերի վաղտով արած ասֆալտ է եղել։ Վերջին անգամ չեմ էլ ես երևի ծնված էլ չեմ եղել, որ վերանորոգվել է։ Այն ժամանակ, որ մեր գյուղը գյուղ էր, այն կոմունիստների ժամանակ, ասենք ձկնորսը, որ կարթը գցում էր, ցանցը գցում էր ջուր, ասում էր ինչ եք ուզում, ասում Զևայի գրանցում եմ ուզում։ Համի ոնց որ մեր գյուղը քարտեզից դուրս լինի։ Այս ճանապարհի տակ շան գլուխ կա թաղված։ Այն արագ համայնքին առատաշենը, որ մտնեք են գյուղը, քաղաք համայնա, քաղաք է։ Գնացեք Արմավիրի գյուղերը, քեֆս գալիս է, էլի քաղաք։ Այնտեղից մտնում ես Չեչենյան։ Որ վազում ենք, գնում ենք, էլի ֆուտբոլ ենք խաղում, բայց չենք կարող նորմալ խաղանք։ Իսկ դպրոց ոնց եք գնում։ Դե որ անձով է գալիս շատ ցեխալուս, սովորական կարող ենք քայլենք այդանք, բայց որ ցեխալում սա ցեխ ենք լինում։ Դու տենում եք, ես ինչ խոսամ, ձեր աշկով տենում եք ամեն ինչ էլի։ Բայց նկարեք, այն մեքենան գալիս է, չեք տենում, ինչա։ Բոլորին ենք խոսեցնում։ Հա։ Դե բոլոր մեքենաներն էլ ջարդվում են։ Արի դու այս ճանապարհին Քուրջան, մի քիչ որ առաջանակ, եթե չեք ուզում մեքենայով կարող տանել։ Ավելի վատն է, քան սա։ Ավելի վատն է Խաշմերուկից ենկում։ Ահա որ վիճակ է։ Ամոթ ասել մեռել ենք տանում ենքանա գլուխը իրար տալը, հետևից 5-6 հատ մեռել է տանում։ Ոչ երեխեք կարան հաղան, ոչ մարդիկ կարան այդանքան։ Անձրևի ժամանակ ցեխու ջուրա, այն չոր վախտն էլ փոշի է։ Չես կարում, ոչ հելնես դուրս, ոչ էլ են։ Շաբաթ մեկ ավտոն էլ տանում ենք սարքել տալ պերեդոկներից։ Ահա որ վիճակ է գյուղում, շատ վատ, անտանելի, որ գնաք տեսնեք, այնպես փոսերա, որ դաժե երեխա անգնի կկորի, այն անձրև ժամանակ։ Ոնց եք կարողանում այս ճանապարհին խաղալ։ Ոչ մի կերպ։ Ֆուտբոլ չեք խաղում։ Մեկ խաղում ենք։ Այս լադոկի մեջ ոչ կարող ենք հեծանիվ քշենք, ոչ ավտո, ոչ էլ բան խաղանք։ Ամռան փոշին ահավոր է, բայց պատկերացրեք, որ հնարավոր չի երեխեքը դարպասից դուրս գան 5 րոպե այդ բակերում խաղան երեխեքը։ Այսինքն ամբողջ ճանապարհը ոնց որ մառախուղ լինի փոշուց։ Գյուղում բազմաթիվ մեծ խնդիրներ կան։ Նրանք թողում են այս ասֆալտը թող անեն, տան մեզ այս 800-ը, 1 կիլոմետրը, 820-ը կարծեմ մետրը։ Ոչ մեկի չենք ուզում տենանք։ Ոչ մեկի բացարձակ այս գյուղացիք չեն ուզում տենան։ Ես օբշի համայնքի անունից եմ ասում ու պատասխանատու ձևով եմ ասում։ Թող էսի անեն տան մեզի, այն մնացած խնդիրները այմար պետք չի մեզի։ Թող այդան մենք մեր հարկ ու турք մեզանից ինչ կախված է կանենք, ասֆալտին էլ ոնց պետքա խնամենք ամեն մեկս, թող անեն գնան Վերջ, այդքան մի բան ես կարամ ասեմ։ Անհատական անձի, ասենք, ինչ-որ մի բան, սենց, մարդիկ չեն ասում չենք անելու և բան, բայց ասում են հերթով սպասենք, տենանք մեր հերթը եբ կգա, բայց որ նայում ես մեր համայնքում գյուղեր կան, որ երկրորդական փողոցները արվում, ունդ որում ասենք 3, 4, 5 կիլոմետրով, մտածում ես այս մի կիլոմետր հատվածը ինչա, որ խի չեք անում, էլ ասենք, ընդամենը այդքան։ Երեխեքը որ գնում են այդ ցեխորերը դպրոց, ցելոֆոն են հագցնում այս կոշիկներին, որ ցեխ չլինի կոշիկներ, հասնում չև դպրոց։ Այնտեղ նորից մտնում են մեր Մարետոտայի խանութից, ցելոֆոն են առնում, բան վերցնում, Մարետոտան տեսքենեք չի որ ծախի այդ ցելոֆոնը, տալիս է երեխեքին, երեխեքը նորից հագնում են իրենց ոտներին, գալիս են տուն։ Օրինակ իմ տղաս որ գալիս է տուն, թաթիչներից ցեխ է թափում։ Այդ վաղտ։ Ամառնոցով դուր լուսամուտ քաշում փագում ենք,
Մենք մեզ փակում ենք, շոկ նստում ենք, փոշի չլինի։ Հենց այդ տուժել է, ես համարում եմ տուժել է։ Ուրիշ ձև չունի։ Մեքենան չի վնասվում։ Վնասվում է համարը շաբաթը 3-4 անգամ։ Հետ իլը հանգիստ են քշում։ Իսկ եթե խաղշով չքշենք, օրը կարող է 2 անգամ էլ ջարդում է ավտո։ Էսի ճանապարհ չէ, էսի փողոց է դառը արդեն։ Ավիրած է։ Ինչ ասեմ, հենա դուք տենում եք, ստե ավտոներ սաղ ջարդվում է։ Բայց եթե խմելու ջուր էլ չունենք, այդտեղ մեզ բերում են։ Էս Ում եք դիմել ճանապարհի համար։ դու մարզպետին են գնացել դիմե մեր գյուղապետին են դիմե, բայց ոչ մի բան։ Սկորի կանչում ենք չեն գալիս, տաքսի կանչում ենք, եթե իմանում են տարոնիկա չեն գալիս։ Շտապօգնություն, այնի մեքենաներ չեն դժվարանում։ Բոլորն են դժվարանում։ Երբեմն էջմիածնից տաքսին ասում ես գնանք տարոնիկ, ասում է գազ չունեմ կամ եւ այլն, որ զուտ չհասնի գյուղ։ Ես գյուղից խուսափում եմ։ Ավելի վատնա քան այդ։ Տաքսուն ասում եք տարոնիկ, տար ասում եմ չեմ տալ։ Եթե առաջ 1000 դրամով էին բերում, հիմա 2000 են սարքել։ Որ տրասով կան։ Իսկ գյուղում կան բնակիչներ, ում մեքենան է ջարդվել կամ ընկել է վնասվել է։ Չէ, հիմա եթե մի քիչ քայլեք, գազելները գալիս են տարոնիկից Էջմիածին։ Գազելի վարորդն երեք խոսեց։ Ասում է ռեսորները ջարդում են, մեխանիկն ասում է վայրենավարի ես քշում, արա ասում եմ արելը դու քշի։ Մարզպետարանին են դիմել, սաղ տեղել դիմել են։ Պատասխանը ստացել են, անցած տարի ասել են, որ 100% մինչև գարունը կլինի, մինչև մի չկա ու ոնց որ հույս էլ չկա։ Նորից չեք փորձել դիմել հարցնել։ Դիմել ենք, ասել են այս տարի չի լինի, ոնց որ տենց են ասում։ Նախ անցած տարի 3 անգամ այս շոշը քանդել են։ Այս շոշը քանդել են, գազի խողովակ են մի հատ տարել, հետո ջրագիծ են տարել, հետո դրանից հետո այդ ջրագիծը լավ չէր ծառայում, նորից են քաշել։ Այն կտորներ, որ ասֆալտել են, դա Թանգարանի համար են արել։ Նայել այդ որ գիտեմ այդ կողմից եք եկել, sense գնում է թանգարանի խաթր են արել։ մեծամոտ թանգարան։ Հոսա լցման աշխատանք անցած տարի են արել, շիբին են բերել, ասֆալտի վրան շիբին են լցել, խնդրեմ։ Հեսա։ Այդ շիբին ասֆալտի վրա ինչ կաշխատի։ Համարը շոկը ու փոշին է, բանը արդեն չի աշխատում փոշուց։ Բոլորն էլ տեղյակ են այս խնդրի մասին։ Եվ ինչ են պատասխանում։ Ռեալ պատասխան չկա։ Ասում են որպես լավ տղա չեն կարա ձեզ ժամանակ, ասենք ինչքան ժամանակում կվերանորոգենք, բայց կվերանորոգենք։ Եվ ինչքան ժամանակ է անցել այդ։ Դե ես 15 տարի է լսում եմ այդ բառերը։ Ամեն տարի ասում են, այս տարի անելու են, այս տարի անելու են։ 69-ս լրացել է։ Ես չեմ հիշում, վերջ անգամ այս ճանապարհը երբ են վերանորոգել։ Չեմ հիշում։ Հիշում եմ, որ սենց կարկատաներ էին անում, բայց հիմնական վերանորոգվել չկա։ Ում դիմում են, խափում են։ Այսօր եկուց մեզ մարզպետը խոստացավ 26 թվականի մարտ ամսին երեխություն վերանորոգենք, բայց ոչ մի բան։ Լավ որ մի քիչ առաջանակ ավելի վատնա։ Ինքը այս ճանապարհը երևի տեղակ չի։ Մենք փաշարի դեմ ոչ մի բան չունենք։ Թե 6 կիլոմետր ճանապարհն չի ցամաք։ Ուրիշ ճանապարհով են տարել։ Դրա համար Իսկ գյուղի բնակիչներին չեն տեղեկ չեն եղել, որ վարչապետը եկել է մոտենան ասեն, որ եղել են։ Վարչապետին ես ինքս եմ մոտիկացել։ Հա։ Անձամբ։ մոտեցել եք, ասել եք, որ Ես մոտիկացել եմ պարոն վարչապետին։ Հոկտեմբերյանի այցի ժամանակ ես ինքս անձամբ ընկերոջս հետ մոտիկացել ենք վարչապետին, դիմել ենք տարոնիկի հարցը, ասել է եղբայր ջան, հերթականությունով սարքելով գալիս ենք, բայց ես դրա համար եմ ասում, ինքը ես չեմ հավատում, որ ինքը այս ճանապարհից տեղյակ է, ես չեմ հավատում։ Ինքը խաբար չի, հայկը գիտի որ քանդրտված է, անձրևի քանդած ասֆալտ եղել, բայց ոչ, էսի հիմքից չկա։ Մարզպետը եկավ խոսք տվեց անցած տարի, ասեց գարունը ձեր ճանապարհները կվերանորոգենք։ Ու տենց էլ չեկան, չնայեցին մի երկու տենց
կամազով հողեր բերեցին, լցրեցին այս ճանապարհները, էտել եղավ փոշի, ցեղ, տենում եք ինչքան փոսեր են ասենց առաջացել։ Անկամ քաղաքացիական այդ պաշտպանությունը պայմանագիր կուսակցությունից Լենան Ազարյան ինքն էլ եկավ ստեղ մի քանի տարի առաջ խոստացավ, որ համ խմելու ջուր կքաշենք ձեզ, համ ձեր ճանապարհները կվերանորոգենք, էդ էլ մնաց սառույցի վրա։ Չենք ուզում սենց մեր գյուղը միշտ էլ աշխատող ժողովուրդ են եղել, չեն սենց խառնվել ոչ մի բանի, բայց հասցրել են ժողովրդի ոնց որ այստեղով մի հատ հարց տալի կին, տղամարդ, վերջը Հիմի իսկ եփա հերթը ոնց ինչ հարցնենք եփա հերթը, այսինքն եթե միտեղ հերթը շատ ալնում ով է իմանում իր հերթը եփա գալի։ Ըստ իրանց ասացի հերթը արդեն անցել է։ Դե նո անցած տարի հերթը պիտի սկսեր մարտին 26-ին պիտի 26 թվին պիտի կանենք գարունը կբացվի հեսա նայեք նախագիծ նախահաշվարկ արած այնտեղ բան չի մնում մի տենդեր այս կոմենկոմ այս տարի որ գնացինք ասենք ճիշտ ասած արդեն ահավորա ոնց է բա մի հատ հեսա տեսնենք բան հա մցրել են ծրագրի մեջ այսինքն ոնց բանցած տարի ինչ ցույց տվեցիք մեզ եթե հիմի նոր ծրագրի են մցրել նախագիծ պիտի անեն նախահաշվարկ անեն Էդ է մեր խնդրանքը էլ բան ոնց ասեմ Էս ի՞նչ է փողոցներ, մենք մի հատ երեխա չենք կարողանում դուրս հանենք, անվասայլակ ինչ է, մենք չենք կարողանում մեր երեխին հանենք դուրս քշենք, սրանց մեջ քշել կլինի։ Կամ բնակիչներ, ովքեր տուժել են, ոչ միայն։ Լսեք մի բան ասեմ, էլի, վերջը ասենք գույքահարկ են վճարում, չէ՞, ավտոմեքենաների համար։ Միլիոններով փող են վճարում, այդ ուր է գնում այդքան փողը։ Մարդիկ կան, ովքեր տուժել են, օրինակ մեքենան է ջարդել։ Ոչ կա։ Հենց մեկի մեքենան։ Բայց ով է նայում։ Բայց ով է տալի։ Մենակ գույքահարկ են ուզում։ Եթե կա թող կան անեն, նույնիսկ գյուղացիները որոշել են, գնալ ամենավերջի քայլեն։ Ես ճանապարհ փակելու հետ չեմ սիրում, բան ես չեմ ընդունում։ Բայց ժողովուրդը խոստանում են, չենք մասնակցի ընտրություններին։ Ժողովուրդը խոստանում են, եթե չանեք, չենք մասնակցի ընտրություններին։ Դե ենք սպասում, որ գոնե մինչև ընտրությունները վերանորոգեն։ Այսինքն միակույսը ընտրություններն են։ Հա, միակույսը, որ էտա, որ մինչև ընտրությունները վերանորոգեն։ Ուրիշ չկա։ 8 միլիոն փողարկի, որ ես շենքը վերանորոգի, ակումբը մնաց կիսատ, բաժարտվին վառին։ Դենց կիսատ վրատ ես մնացել է ընձի կրիշի փեդեր ուղարկես, որ կար իմ տունը վերանորոգեր, այդպես մնաց առանց վերանորոգել։ Կիսատ վրատ եմ փեդերս մնաց, այսօր հեքուց քծեց, էլավ 2 տարի նրազավ 3-րդ տարին, այդենց էլ չեկավ։ Չենք երդևեկում է, եթե թաղում ալնում, բերելը մեջից ձեն ատալի, ասմա կողերս ցաված, հերիկա տանեք։ Վերջին անգամ երբ եմ վերանորոգել։ Էսի, երևի ես եղել եմ նոր ծնված։ Ընդհանրապես մենք պետք է դիմում գրենք մեր վարչապետին, որ մեզի միացնեն Հայաստանին։ Մենք Հայաստանից կդրված գյուղ ենք իմ աղջիկ։ Ամենայն ազնվությամբ ոչ խմելու ջուր ունենք։ Այն այնտեղ գրած է Թալինի ջուր, այդու մենք ջուրը առնում ենք։ Մեր այս առվի այս առուները ամբողջ ամառ այդ նեխած հոտը երեխեքը շնչում են։ Որ ասեմ, լույսերը նմանապես քամի ալնում, այդ փետից սյուներ են, շուռ են գալիս այս կողմ այն կողմ, կամ երեխեքի վրա է հոսանքը լարը կդրվում ընկնում, կամ էլ ընկնում է մեքենաների վրա այդ հենասյուները։ Հրատապ լուծում ենք խնդրում, այս հարցը հրատապ լուծվի։ Մենք խնդրում ենք ոչ թե Մունաթեն Գալիևյանց վրա, ոչ թե Զունատ, եթե չէ, հետո արդեն մենք մեր քայլերը համայնքով որոշել ենք, ոնց պիտի անենք։